Դե գիտեք որ գրագիտությունը ինտուիցիայի հետ կապ չունի, նաև իմաստությունը գրագիտության հետ կապ չունի, գրքերի կարդացած քանակը մարդու ինտուիցիան չեն զարգացնում, դա լրիվ այլ հատկություն է, որ ունեն կանայք։ Վարդանուշ տատս գրագետքին չէր, որ փանոցում էր մեծացել և միշտ ասում էր, չիտեմ ինչ եղել, բայց բանը մեղել է։ Այս էլ իմա, չիտեմ ինչ եղել, բայց բանը մեղել է ու լավ շահունակություն չունի այս ամեն ինչը։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ և ոչ միայն, տարածեք այս վիդեոն, լայք եք դրեք, գրանցվեք ալիքիս, որև սա խոսքի ազատության իմ միակ այսպես հնարավորությունն է։ Facebook-ը նայելուց տեսնում ես, որ ինչ-որ լալահարած ստատուսներ ես տեսնում, որ հա Ղարաբաղը կորցրեցինք, ստորագրեց, հիմա մենք Ադրբեջանի տարածքը ճանաչեցինք, Ադրբեջանը մերը ճանաչեց, բայց Ղարաբաղը մտնում Ադրբեջանի մեջ։ Գիտեք, կարծես թե նոր հասկացանք, որ այդ աղետը կատարվել է, կարծես թե իսկապես ասենք չէին ասել, բայց հիմա ասենք անկաշներին ասեցին և բոլորը զարմացան։ Ուզում եմ ձեզ վշտացնել, որ մենք Ղարաբաղը նոր չենք կորցրել, մենք կորցրել ենք Ղարաբաղը այն ժամանակ, երբ Ղարաբաղի գեներալիտետը տներ էր սարքում Ղարաբաղում, հյուրանոցներ Շուշիում, նաև հա ասենք թուրքական ռաբիզ լսելով հարսանիքներ էր անում, երբ Հայաստանից եկած ծառայողներին վերևից էիք նայում ու ասում էին, այդ դե սրանք կատու կրասկող են և իհարկե ամբողջ բնակչությունը չէ Ղարաբաղում, նույնպես ինչպես է Հայաստանում, հատուկ են կան նորմալ մարդիկ։ Մենք կորցրեցինք Ղարաբաղ այն ժամանակ, երբ մեր դաշնակիցը, որին ընտրել էր մեր նախկին իշխանությունը, փոխեց բալանսը և սկսեց Ադրբեջանին զինել և 60%-ը զենքի վաճառեց նա, ես հիշում եմ նաև հենց Սերժ Սարգսյանը ասաց, որ մեզ դուր չի գալի, որ ես չեմ կարող բացատրեմ իմ ժողովրդին, որ մեր երեխաներին սպանում են ռուսական զենքով, ու Պուտինը ժպտաց, մի քիչ հետո ասել է, ոբշի խոսում է այնի մարդը, և ասեց և վերջ, հենց այդ քանը, ուզում էր վեկտրը փոխեր, բայց չստացվեց, բայց այդ ժամանակ ծպտուն չէին հանում ոչ ոք։ Ղարաբաղը մենք կորցրեցինք այն ժամանակ, երբ որ պարոն Քոչարյանը ասեց, որ ղարաբաղցին հատուկ տեսակ է, հատուկ, այլ տեսակ է, և հիմա այդ ամեն ինչի պատճառով այդ հատուկ տեսակը պիտի ստանա Ադրբեջանի քաղաքացիություն։ Ինչ ասեմ, ավելի մեծ աղետներ մենք ստացել, ունեցել ենք իհարկե պատմության ընթացքում, ես պատմաբան չեմ, բայց աղետի առջև են կանգնած ոչ թե նրա համար, որ այ հենց Ղարաբաղը կորցրեցինք և վերջ, այլ դեռ շարունակվելու է այդ ամեն ինչը, մենք ինձ սպասենք, հեսա մի քիչ կամաց-կամաց կխոսենք։ Ղարաբաղը կորցրեցինք այն ժամանակ, երբ 18 թվականին դուրս եկանք հեղափոխության և պարզվեց ոչ թե հեղափոխությունը, այլ պրիմիտիվ մի իշխանափոխություն, որը ոչինչ չփոխեց։ Բոլոր նրանք, ովքեր որ մեղավոր են մեր պարտության մեջ այսօր, ֆրֆրում են իրանց համար հանգիստ, որոշ մարդկանց ասենք բռնել թողել են բան և այլն, և այդ պրիմիտիվ ֆարսը շարունակում է մինչև վերջ, և բան է, ասվում է, որ գիտեք, դե մենք հո չենք կարող տենց, ես հիշում եմ, հենց այն պահից, երբ որ Փաշինյանը նոր էր սել հեղափոխություն ասաց է եղել, ասես, դե մենք հո չենք կարող ջարդ կազմակերպել, մենք պետք է օրենքով անենք բան, ես հասկացա, որ ամեն ինչ անցավ, որովհետև դա ամենա էլի տենց շատ պարզունակ մանիպուլացիա է, հա, ասենք ինչ ասելա, չեն կարա ջարդ կազմակերպենք, ով էր ասում ջարդ կազմակերպենք, լուստրացիա էր պետքա, պետք անել, պետք է որոշ մարդկանց նստացնել էիք բանդ, և գիտեք, ոչ թե ասենք օրենքով, որովհետև ես բազմիցս ասել եմ ու էլի կասեմ, որ
Հեղափոխությունը դա ամենահակասահմանադրական բանն է, ասենք, եթե չէիք անելու, վերընկնեիք տեղները, տեսենք մի ձև, ասենք, սրանք դրանց հետ կպայմանավորվեին ռուսների հետ, իրանց շեֆերի հետ, կամ մի քիչ ավելի շատ տային, չգիտեմ, ասենք չլներ. Բայց իզուր տեղը կատաղացեցիք դրանց, սրանց էլ առիթ տվեցիք դառան ընդդիմություն, բան տենց, ու մենք Նիկոլ Դավեճյան սաղորը հետ է, մենք հենց այդ պահից էլ կորցրեցինք Ղարաբաղը. Ինչ ասեմ, Ղարաբաղը կորցրեցինք նաև, որ սկսեցինք իրար միս ուտել, հա, հենց ամենաօրհասական պահին, երբ պատերազմի ժամանակ, 5-րդ շարասյունը սկսեց սաբոտաժ անել մեր բանակում, որ չկարողացան կազմակերպել մոբը, որ տանում էին մարդկանց ուղակի ուրալներով դաշտում թողնում էին սենց ու գալիս էին. Ղարաբաղը կորցրեցինք այն ժամանակ, երբ որ գեներալիտետը և բաները, հրամանատարները, համ Ղարաբաղցի, համ հայաստանցի, այսպես ասած, գալիս եւ շշնջում էին, որ տղեք ամրի սախել են, դավայ թողեք գնացեք, էլի ասենք սաբոտաժ կազմակերպելով, հա, տենց կործեցինք։ Ինչ ասեմ, էլ ինչ պատճառ կա, Ղարաբաղը կործեցինք մեր ամպագորգոր, ասենք տենց հիմար բաների խոսելով, հա, որ մենք ավելի լավն ենք եւ վայլեն, կային տխմար մուլտիկներ կային, հիշում եք, բան կարկառուն դեմքեր ունեն, չէ՞, մուլտիպլիկատորներ, որ տենց գիլդիմներ էին նկարում, ուրախանում էին, ասում արա բարա, տեսեք, արա ինչ լավ տղա, ինչ էշություններ էին նկարում, ասենք ծիծաղում խնդում էին, հետո թուրքը մեզ հակավ, դա այդ էլ մտավորականության, այսպես ասած, մի երկու բար, եւ Ղարաբաղը այն պահից կորցրեցինք, երբ որ ասենք մարդ մի բան էր ասում, ծաղասը, ախպեր բանակին բան մի ասեք, ավու թուրքերի բաներին ջրաղացին դուք ջուր եք լստում, եւ այլն, եւ այլն, եւ այդպես մարդկանց նեղում էին, աշխատանքի վայրում նեղում էին, եթերների ժամանակ էին նեղում, այո, իմ մասին չխոսեմ, ասենք խոսքը միայն իմ լուման շատ քիչ է, իմ արածը շատ քիչ, ասենք ես բացի քաղաքացիական ակտիվ քայլից, քաքից, բան չկարողացա ստեղծեմ այդ դաշտում, ցավոք, բայց շատ ու շատ մարդիկ կան, ովքեր որոնց բերանը փակում էին ուղղակի, հա, այ այդպես 25-30 տարվա ընթացքում, հա, ու նաև ասենք դաշնակցի մասին էլ ասենք խոսենք, հա, որ ով բերեց այս դաշնակցին մեր գլխին, ով բերեցին, ասենք մեր նախկին, այսպես ասած, ղեկավարները, իսկ այս ղեկավարը Սազը առավոտսեց երկեր հենց ամենասկզբից, հիշում եք, միտինգի ժամանակ հելա ասաց, Մարիա Զախարովան ասաց, որ մենք չենք խռռվում այդ պրոցեսներին, որ Հայաստանի ժողովրդի ինքն է որոշում, ինչու մի երշությունը չեմ, չեմ հիշում, ասենք այդ ներքևը կայնած էին, ինչու մի տես մի բան, ժողովրդը ուրավ, այ Մարիա Զախարովան, այ այդ բան ասաց, բան ինչքան լավ է, ուրեմն մենք ռուսների չենք փոկում, այ հենց այդ պահին մենք կորցրեցինք Ղարաբաղը, ժողովուրդ, Ղարաբաղը կորցրեցինք այն ժամանակ, երբ որ Ղարաբաղում բոլորը դուրս եկան ու ասին «Սպասիբո Պուտինո»։ Այդ ժամանակ էլ կորցրեցինք Ղարաբաղը։ Կորցրեցինք այն ժամանակ, երբ որ մեր ամբողջ կրթական համակարգը խոտանա տպում, խոտան դեպիլների մի հատ ինչ որ տես, մի հատ բան, բանակ, հա, այդ վրա մենք IT ոլորտը զարգացած, այն զարմարա զարգացած, ինչն է զարգացած IT ոլորտի, ինչ, մենք դրոն քշող չունենք, արա, դրոն քշող, դա ձեր IT ոլորտը, մեր IT ոլորտը մենակ delivery վրա է աշխատում, հա, լափելու, որ այս խանութից լափելու բան անենք, պատվիրենք գա այդ լափելիկը, իսկ որ YouTube-ը մինչև հիմա մոնետիզացիայի վրա դրած չի, որ մենք ընդհանրապես չկանք բանում ես դաշտում, հա, որ բավական է մի հատ հերոսի անուն տանք, հիմա չեմ ուզում այդ հերոսների անունը տամ ես, YouTube-ը որ կփակի, չի թողնի Ղարաբաղյան պատերազմի հերոսների անունը տանք, մի անգամից YouTube-ը բլոկ է գցում, այդ ժամանակ մենք պարտվեցինք արդեն, հա, ու եւ այլն, եւ այլն, որ մեկը ասեմ, դրա համար գիտեք ինչ, հիմա մի առիթավորվեք, կան օգտատերեր, որ ասում են, այ ամբողջը այս իշխանությունն է մեղավոր, եւ այլ մեղավոր է, բայց զառրում արա, բա մեղավոր է, մեղավոր է, որ հենները քանիցեց,
Այդ դրամարա մեղավոր, որով ենև պատի խլինք են, այդ դրամարը մեղավորա, որով ենև ընդիմություն չունենք, Գորում էի, հա, երևից է, լավ չէ, լավ, մի քիչ հանգստանամ, շարունակելու բան չկա, բայց հա, այն հետևանքների մասին, որ կարող էի մա շարունակվել, եթե որոշ տուպոյների կարողա թվա, թե դրանով ավարտված, լավ, հիմա կստոլագնենք, դուք մեր 29,800 բանես իմ 40 կիլոմետր, մենք ձեր, ես իմ իշ 40 կիլոմետր, կստոլագնենք, ու իրար ձեր չենք դա, տեն չի լինելու, կաստի որոշ ժամանակ, ալիվը նույն կեղտ բաներին այդ արևմտյան ժողովուրդ բաներին, պետություններին և կեղտ Ռուսաստանին կառնի փողով և մեզ կճանաչեն ագրեսոր պետություն և իմ թոռները մի անգամ ծորները կոնտրիբյուցիաներ կմուծեն Ադրբեջանի, որտեղ մենք զավթող ենք, մենք քանդել ենք իրանց քաղաքները, մենք ունեզրկել ենք իրենց եւ այլն։ Ναι, το անկլավների հարցը կբարձանա եւ այլ։ Որովհետեւ ագրեսորին պետք է ուժ ցույց տա, իսկ ուժ ցույց տալ չեն կարող։ Չեն կարող, չի ստացվում եւ այլ։ Այսինքն այն ինչ որ այսօր կատարվում է, դա վերջը չի։ Եվ որ Մեշյանը երգում էր, ահա է վերջ, հա, մենք հաղթեցինք պատերազմ, բայց պարզվում է պարտվեցինք։ Այն ժամանակ, երբ որ մեկ հաղթող պետություն էինք, հա, դա վերջը չի, և եթե օր առաջ մենք չստեղծենք նորմալ իշխանություն, որը որ սրանց հերը կանիցի սաղի, սրանց է կհանի դաշտից, հա, և կսկսի նորմալ բանակցուններ, կսկսեն ինչ-որ ինստիտուտներ կսկսեն աշխատել վերջապես և այլն, մենք տես գործանվելու են կամաց, իսկ ով ասում, որ բոլորով դի պետություն ունենա, ժողովուրդ։ Քանի եմ ասենք, հազարից ավել ժողովուրդ, այն չի բոլորով պետություն ունենա, ինչ քրդերից ինչով եք, լավ, կարակ ինձ ասեք, 40 միլիոնը ժողովուրդը սաղ, կյանք պայքարել է, ինչով ենք լավ, ինչ մենք ունենք իրանք ոչ, նու և այլ, օրինակներ չբերեմ։ Պարտվեցինք նաև դրա համար, որ հիմա էլ առիթավորվող ներկան ու ուզում են ինչ-որ մի հատ մեղավոր գտնեն իրանց քաքը մաքրելով, չի ստացվի ժողովուրդ, քաքը գցել եք վինտիլատորի վրա, ֆռացել է սաղից վրա, վերջ, այտենց է, մի աշխատեք ինչ-որ մեկը մաքուր դուզ գա այդ ամենից, չի ստացվի, մի խոսքով, ես մի հատ եթեր եմ պատրաստում, որ էլի մեր պարտության, այսպես ասած, բաննա, բաներից մեկնա, պատճառներից մեկնա, բայց երևի տես մի երկու շաբաթ հետո դուս կհրապարակեմ, հիմա այսքանով ավարտվեն, ջղայնացած եմ, ծանկը կարելի է շարոնակել, իսկ մենք էլի երևիտ է կանդիպենք, գրանցվեք ալիքիս, գրանցվեք, չեք գրանցվեք, ջայնամ գրանցվեք։